Բարի լույս ես մեկ անգամ շատ սիրելի հեռուստադիտողներ, առաջին ծրագիրը շարունակում է իր ընթացքը եւ տեղափոխվում ենք արվեստի ոլորտ եւ այսպես մենք ազգային պարի խումբը հիմնադրվել է 2012 թվականին Կարին ավանդական երգ ու պարի խմբի պարողներից Ստեփան Թորոյանի կողմից 13 տարվա ընթացքում խումբը տարածել է ազգային մշակույթը Հայաստանի ամբողջ տարածքով, նաեւ ներկայացրել է հայկական մշակույթը արտերկրում։ Իր գործունեության ընթացքում մենք կազմակերպել է մի շարք համերգներ, բաց դասեր, իրականացրել է պարուսուցում դպրոցներում նախագիծը Հայաստանի տարբեր համայնքների մի շարք դպրոցներում ազգային պարերի դասեր կազմակերպելով։ Դրա շնորհիվ մոտ 700 երեխա սովորել է հայկական պարեր եւ հայերեն պարել։ Եվ այս առիթով մեր տաղավարում են Ստեփան Թորոյանը, մենք կրթամշակութային հասարակական կազմակերպության նախագահ, եւ Սոֆի Մելիքսեցյանը, մենք կրթամշակութային հասարակական կազմակերպության ծրագրերի համակարգող։ Բարի առավոտ։ Բարի լույս։ Բարի ձեզ։ Ոնց եք։ Շնորհակալություն, դուք ոնց եք։ Մենք շատ լավ ենք։ Մենք, լավ է, չէ՞, մենք։ Մենքի գործունեությունը արդեն բավականին պատմություն ունի եւ ոնց հասկանում եմ, գալիս հասնում ենք արդեն նոր իրադարձությունների։ Այո, առաջիկայում ունենք 3 միջոցառում կարելի ասել, որի մասին տեղյակ ենք ուզում պահել հանրությանը։ Նախ այսօր ունենք պարախոսություն թեմայով խորագրով մի միջոցառում, որի ընթացքում ունենում ենք դասախոսություն եւ ունենում ենք պարի շարժումների ուսուցում։ Ստացվում է համ պարում ենք, համ խոսում ենք եւ սենց ունենք պարախոսություն։ Սա այսօր է ժամը 7-ին Կոմիտասի Սուրբ Խաչեկեղեցու տարածքում համեցեք։ Երկրորդը, ինչպես տեսանյութում երևում է, Ճապոնիայում ունենք այցելություն առաջիկա ընթացքում։ Այո։ Եվ սա համագործակցություն է մեր կազմակերպության եւ Ճապոնիայի ժողովրդական պարերի ազգային ֆեդերացիայի միջև, իրենք անցյալ տարի ուղարկել են 4 մասնագետ, ներողություն, 2 պարուսույց եւ 2 երաժիշտ, ովքեր մեզ մոտ 2 շաբաթ ասենց ասած վերապատրաստվել են, եւ մենք փորձել ենք ներկայացնել մեր հայկական պարերի ամբողջ ուժը եւ ներքին բովանդակությունը, ծանոթացրել ենք հայկական խոհանոցին, հայկական ընտանիքին, հայկական միջավայրին, գույներին, երաժշտությանը, որովհետեւ ամբողջական պատկերացում ունենան, որովհետեւ միայն պարի շարժումներով հնարավոր չի ներկայացնել դա։ Ճապոնիան եւս շատ հետաքրքիր եւ հարուստ մշակույթ ունի, ինձ հետաքրքիր է այնտեղ ինչ ծրագիր եք նախապատրաստել եւ շատ ուշագրավ է ձեր կենսագրության մեջ հայերեն պարել բառակապակցությունը, որովհետեւ այսպես առանձնահատուկ ուշադրություն է գրավում։ Ինչպես հայերեն պարել։ Տեսեք, մենք հայերեն պարել ի նկատի ունենք բովանդակությունը։ Ցավոք սրտի այսօր պար ասելով մենք պատկերացնում ենք միայն ուրախանալու զվարճանքի ինչ-որ մի գործողություն, բայց ազգային պարերը իրենք միայն ուրախանալու համար չեն, մենք ունենք ռազմական պարեր, մենք ունենք Յարխուշտան, պատերազմ գնալուց առաջ են։ Պատերազմ գնալուց առաջ են պարում, բուն մարտական գործողությունից առաջ են պարում, հերոսին հուղարկավորելուց են պարում, նաև երբեմն հուղարկավորության ժամանակ են պարում, հարսանիքներին են պարում Յարխուշտան նաև, ինքը ուժ խորհրդանշող է, ունենք սգո պարեր, աշխատանքային պարեր, այսինքն հայերեն պարել մենք ի նկատի ունենք, որ դու տեղյակ լինես բովանդակությանը, որը ներկայացնում ես, եւ ուղակի շարժումներ չանես զուտ զվարճանքի համար։ Զվարճանքը այդ ամբողջական ներկապնակի մի գույնն է։ Շատ լավ, եւ քանի որ ծրագրերը շատ էին այս տարվա ընթացքում, բայց ավարտն էլ տարվա ծրագրերով լի է։ Ինչ ծրագրեր կան արժևում, ինչպես ենք նախապատրաստվում։ Մենք ունենք մենահամերգ, որը տեղի ունենալու դեկտեմբերի 21-ին, ներկայացվելու են մեր բոլոր մասնաճյուղերը, խմբերը, բացի Ճապոնիայից, ցավոք սրտի։ Ճապոնիա մասնաճյուղն է։ Այո, մեր մասնաճյուղներից մեկն է։ Կարող եք հետևել Instagram-ով մենք Japan page-ը, այնտեղ ունենք Տոկիոյում մասնագետ եւ ունենք Կյոտոյում մասնագետ։ Իրենք բարբերական սենց ուսուցումներ են անում, ներողություն խնդրում։ Մասնակցելու են մեր բոլոր խմբերը, մենք ունենք հիմնական սիրողական խմբեր, մեծերի եւ փոքրերի, լինելու են նաեւ մեր Սառնախբյուրի եւ Նորաշենի խմբերը, եւ այդպիսի մեծ մենք ընտանիքով մենահամերգ ենք ունենալու։ Որ քաղաքում է, ներողություն, Ճապոնիայի։ Տոկիո։
Տոկիոյում, հա, Սառնաշունչի Սառնախբյուր, Նորաշեն եւ Տոկիոյի շրջանի բարողներին պատկերացնում ընդհանուր գրուպայի մեջ ոնց է գրում։ Այո։ Նաև այդ բարախոսությունների շարքը, ինչպես նշեցինք, ցանկանում ենք ցույց տալ բովանդակությունը, ոչ միայն ուղղակի ապարել, այդ պատճառով էլ հենց բարախոսությունները այդ մասին են, որպեսզի մենք ընտրենք մի թեմա, մի բար, ներկայացնենք իր խորհուրդը, նշանակությունը, այդպես մատուցենք, սովորենք եւ հետո էլ արդեն այնպեսի ջեր մթնոլորտում ողջավորված ուրբաթ երեկոն մեր ավարտենք։ Եվ ընդհանուր մենքի նպատակը այսօր որն է, որովհետև երբ ստեղծվել է, հաստատ այլ նպատակ է եղել, հիմա պահելով լավագույն ավանդույթները, ինչ նոր նպատակ ենք ավելացրել մենք։ Գիտեք, նպատակները չեն փոխվել, ուղղակի մեր հնարավորություններն են շատացել, մեր գործիքակազմն է շատացել, մենք դեռևս Կարին խմբում երբ ապրում էի Գինոսյան Գագիկի հետ, մենք ունեինք երազանք, որ մի օր պետք է հայ ժողովուրդը իր ավանդական պարերի տերը լինի, մենք մեր խնջույքների ուրախության ժամանակ, մենք մեր կենցաղում պետք է կարողանանք հետ բերել մեր կորցված մշակույթը, մեր տոները, պարերը, երգերը, որովհետև հավատում ենք, որ մեր մշակույթը ինքը որոշակի ազդեցություն է թողնում մարդու հոգեկերտվածքի վրա եւ երբ որ ասում ենք հայ, իր ճակերտավոր եմ ասում 100%-անոց բաղադրության մեջ մտնում է նաև ազգային մշակույթը։ Այսինքն, երբ որ դու վերլուծում ես, բաժանում ես տարերի, մշակույթը ինքը եւս քո բաղադրության մի մասն է։ Եվ այդ բաղադրությունը մեզանից դուրս է հիմա։ Մենք ուզում ենք, որ այդ բաղադրությանը նորից տեր կանգնենք, ինքը լինի մերը։ Եվ Ճապոնիայի պարագայում ինքը հետաքրքիր է, որ մենք կիսվում ենք մեր ազգի ստեղծած ճշմարտություններով։ Այսինքն ենթադրենք արևի պաշտամունքի պարը, որը քրիստոնեության շրջանում արդեն կոչվում է Էջմիածին եւ ինքը քրիստոնեական բովանդակություն ունի, ինքը իր խորհրդաբանական նշանակությամբ եւ հոգեվոր ազդեցությամբ ինքը ճշմարտության մի տարբերակ է։ Եվ ես կարծում եմ, որ իսկական ֆոլկլորը, ժողովրդական մշակույթը բոլոր ժողովուրդների մոտ ինքը ճշմարտությունների, լուծումների ինչ-որ բանաձև է։ Ինչպես տխրությունը փարատել, ինչպես կռվից առաջ քո սթրեսները հաղթահարել։ Դե ամեն ինչ վերցված է հենց կյանքի բնականon ընթացքից եւ կյանքի ճշմարտությունից։ Ես հիշում եմ լուսահոգի վարպետը ինչպես էր այստեղ իր դանակներով պարը ներկայացնում հենց այս տաղավարում, այո, եւ դա անմոռանալի էր։ Մենք ուզում ենք մենքին մաղթել հաջողություններ, ոչ միայն Ճապոնիայում, նաև ավելի սփռելով, որտեղ մեր մշակույթը արժանի է ուսի ամբողջ աշխարհը տեսնի, այնպես որ ձեզ մաղթում ենք հաջողություն։ Հիշեցնենք եւս մեկ անգամ, որ դեկտեմբերի 21-ին շատ մեծ ու շատ գեղեցիկ շքեղ համերգ է նախատեսված եւ Ճապոնիա ձեզ մաղթում ենք նորից հաջողություններ ու արդեն վերադարձին նորից անամբեր սպասում մեզ մոտ։ Շնորհակալություն։ Ձեզ ուզում եմ նվիրել Սարգոնը, Կարմիր չոր գինի, որը Իջևանի գինու գործարանի կողմից է։ Խորտ կտամ հետները տարեք Ճապոնիա, որ ոչ միայն պարերով զարմանան, նաև իհարկե մեր գինին վայելելով զարմանան, եւ քանի որ ամանոր է արժևում, ուզում եմ ձեզ նվիրել արևոք բացիկների շնորհավորանքները, շնորհավոր նոր տարի խորագրով բացիկները, որտեղ էլի երգերից հատվածներ են, այնպես որ ինչ տոնածառ առանց պապ ձմեռ պապ ու նոր տարի ձյունանշիկին բարի, այս գիշեր մեր տունարի տոնածառ զարդարի։ Սա ձեզ նվիրեք ձեզ հարազատ ու սիրելի մարդկանց ամանորի շնորհավորանքների ու նվերների հետ միասին։ Շնորհակալ ենք ձեզ։ Շնորհակալություն հրավերի համար։ Հիմա կլինի կարճատև դադար մեր եթերում, որից հետո կվերադառնանք եւ կամփոփենք այսօրվա առավոտը։ Այո։